եկեղեցին այսպես դրսից տեսնում ենք, իսկ երկուսը ընկերներ շատ զարմանալի է, բայց ժայռափոր են։ Այսինքն մեկ ժայռի մեջ են փորված երկու եկեղեցիները։ Պատկերացնեք ինչքան դժվար աշխատանք։ Անպայման մտնելու ենք տեսնենք։ Ու այդ եկեղեցիները կառուցելու համար մոտավորապես երեխեք քանի տարի պահանջված կլինի ձեր կարծիքով։ 30 տարում երեխեք 30 տարում մեր վարպետները կարողացել են ժայռի մեջ երկու եկեղեցի կառուցել, հասկացա՞ք։ Ուրեմն ասացինք, որ կա 3 եկեղեցի, առաջինը Սուրբ Բաթողիկե եկեղեցին է, մեկ ժայռափոր եկեղեցի, Սուրբ Աստվածածին եկեղեցին է եւ երրորդ եկեղեցին արդեն լսած կլինեք, ծնողներ ջան, դուք էլ լսած կլինեք այստեղի ջրի մասին, հա, որ սուրբ ջուր է այստեղով հոսում, որը բուժիչ հատկություն ունի եւ մեկը հենց այդ եկեղեցին է, հա, ջան, կոպետ չեն ջուրը վերցնում են իրենց հետ, նվազվում են, գցում են իրենց մարմին եւ բուժիչ հատկություն ունի ջուրի։ Հիմա որ մտնենք դա են տեսնելու։ Հետո ընկերներ, հաջորդ վասը սեղանատունն է, ընկերներ։ Սեղանատունը չէ, կներեք, սեղանատունը այստեղ գտնվում է այն հատվածում, իսկ եկեղեցում կից երեխեք գտնվում է գավիթը։ Ինչ է գավիթը, գիտեք գավիթի մասին։ Ընկերներ, ուրեմն հին ժամանակներում կային մարդկանց 3 տեսակ, որոնց արգելվում էր եկեղեցի մտնելը։ Ասեմ այդ մարդիկ ովքեր էին։ Առաջինը այն մարդիկ էին, ովքեր մկրտված չէին։ Մկրտվել գիտեք, չէ՞, Չէ, երկրորդ մարդիկ այն մարդիկ էին, ովքեր զինվորականներ էին։ Երեխեք զինվորականներին այս գործի բերումով մարդ էին, չէ՞, սպանում, կռիվ ընթացքում։ Դրա համար իրենք ուզած թե չուզած մեղք էին գործում։ Դրա համար իրենց մուտքն էր այդտեղ արգելված, հա, ընկերներ։ Եվ այդպիսի մարդիկ, որպեսզի չմտնեն եկեղեցի եւ իրենց մուտքը արգելված էր, իրենց համար կառուցվում է գավիթը։ Ընկերներ, այսպես քառակուսի շինություն է, որը կպնում է եկեղեցու մուտքից, հա։ Հիմա որ գնանք տեսնենք։ Եվ գավթում այդպիսի մարդիկ գալիս էին եւ պատարագին էին մասնակից լինում նստելով գավթում, հա։ Կոնկրետ ծնողներ ջան, մեր Գեղարդի օրինակով որ ասեմ, գավիթը միջև հիմա ունի նստարաններ, հա, քանի որ միջև հիմա այդ կանոնը պահպանված է եւ այն մարդիկ, ովքեր համարում են, որ իրենց մուտքը եկեղեցի արգելված է եւ իրենք չպետք է մտնեն եկեղեցի, նստում են եւ գավթից հենց հաղորդակից է լինում պատարագի։ Հասկացաք ընկերներ գավիթ ինչի համար է։ Ահա, վանքը վանական համարը հասկացանք։ Հիմա հասկացել եմ եկեղեցին բավորն է, չէ՞ ընկերներ։ Հիմա վանքերը կառուցում են հեռու տեղերում, որ մարդիկ չգային, բայց այն մարդկանց համար էլ չէ, պետք է ինչ-որ տեղ, որտեղ իրենք տաղոթին եւ իրենց հոգեվոր պահանջմունքները իրականացնեն։ Մեր հոգեվոր պահանջմունքները ո՞րն է երեխեք։ Պատարագին մասնակցելը, չէ՞, ընկվելը, հարսանիքին մասնակցելը, չէ՞։ Եվ այդպիսի արարողությունների համար մարդկանց մոտ վայրերում կառուցվում են եկեղեցիները։ Չէ՞։ Դուք եղել եք շատ եկեղեցիներով։ Շատ լավ ընկերներ։ Ապրեք։ Եվ ընկերներ, Գեղարդի մասին խոսեցիք։ Գեղարդի մասին մի շատ հետաքրքիր պատմություն կա, գիտեք, ծնողներ ջան։ Վազգեն առաջինի բոլորս գիտենք, հա, մեր մամաները գիտեն ընկերներ։ Վազգեն առաջինը եղել է մեր կաթողիկոսը։ Երեխեք, ասում են աշխարհում մի քանի Գեղարդ կա։ Գեղարդը ցույց տվեցին, չէ՞։ Մի քանի Գեղարդ կան, ընկերներ։ Եվ ամեն մեկը համարում է, որ իրենցն է իսկական Գեղարդը, քանի որ Գեղարդը իսկական մեկն է։ Ուրեմն ընկերներ, այս մեր կաթողիկոսին ասում են, ձեր Գեղարդը բերեք, որպեսզի տանենք, ստուգենք, տեսնենք իրականն է, թե ոչ։ Ձեր կարծիքով Վազգեն առաջինը տվել է Գեղարդը, իսկ ինչու։ Որովհետև կգողանային։ Չէ, ոչ թե կգողանային, ինչ տղա։ Վազգեն առաջինը ասում է, մեր սրբությունները ստուգելու կարիք չունեն, եթե ձեր սարքավորումները ստուգելու կարիք ունեն, բերեք, մենք մեր Գեղարդով կստուգենք։ Շատ լավ պատասխան է, չէ՞, տվել ընկերներ։ Եվ մենք համարում ենք, որ մեր Գեղարդը իրականն է, եւ աշխարհի մնացած Գեղարդները կեղծ են։ Կհիշենք սա։ Շատ լավ ընկերներ։ Հիմա գնալու ենք եկեղեցի, առաջանալու ենք եկեղեցի։ Եկեղեցի մտնելիս առաջին բանը, որ անում ենք, ի՞նչն է։ Խաչակ ընկվել ընկերներ։ Իսկ ուզում եք միասին ճիշտ խաչակ ընկվել սովորենք։ Այո, ընկերներ, հիմա բարձում ենք մեր աջ ձեռքը։ Այսպես ենք խաչակ ընկվում։ Այսպես, այսպես, այսպես չէ։ Երեխեք իսկ գիտեք չէ, որ այս մատերի դիրք իր նշանակություն ունի։ Հիմա բացատրում եմ երեխեք, այս 3 մատերը, ընկերներ, խորհրդանշում են Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, ընկերներ, Սուրբ երրորդություն է, որի անունով որ մենք խաչակ ընկվում ենք։ Հայրով է Աստված Պապիկը, չէ, Որդին Հիսուս Քրիստոսը, Հիսուս Պապիկը եւ Սուրբ Հոգին ընկերներ, որը նստում է Աստծո եւ Հիսուս Քրիստոսի կողքին։ Դրանք կազմում են Սուրբ երրորդություն ընկերներ։ Իսկ այս երկու մատները ինչ է կարծում ունեն բացատրություն։ Այո, ընկերներ։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս։ Հիսուս Պապիկը երեխեք մարդ էր թե Աստված։ Աստված։ Աստված։
ընկերներ, հիշեք, մեր եկեղեցին ընդունում է, որ Հիսուս Քրիստոսը եւ մարդ էր, եւ Աստված էր, ընկերներ։ Ընկերներ, Հիսուս պապիկը սովածանում էր, չէ՞, հաց էր ուտում, բարկանում էր, ուրախանում էր, չէ՞, խլում էր, արթնանում էր։ Ընկերներ, դա Հիսուս պապիկի մարդկային բնությունն է։ Բայց Հիսուս պապիկը նաև գիտեն, որ բժշկություններ էր, չէ՞ անում։ Կույրին տեսողություն էր տալիս, քայլել չկարեցող մարդուն քայլելու ունակություն էր տալիս, չէ՞։ Երեխեք մենք գիտենք, որ Հիսուս Քրիստոսն ինչ էր անում։ Ձուկն ու հացն էր, չէ՞, բազմացնում։ Ջուրը գինի էր սարքում, եւ դա Հիսուս Քրիստոսի աստվածային բնություններ, չէ՞, ընկերներ։ Այսինքն Հիսուս Քրիստոս ունի երկու բնություն, եւ այս երկու բնությունները խոնարհվում են Սուրբ Երրորդության առջև։ Դրա համար էլ մենք պետք երկու մատները ծալում ենք։ Հասկացանք։ Իսկ ինչպես են սկսում խաչակնքել ընկերներ։ Եվ մի շատ կարևոր բան ընկերներ, ոչ թե խաչակնքվել, այլ խաչակնքել։ Հայերենում մենք խաչակնքվել ձեր չունենք, ճիշտ է խաչակնքել։ Հիմա ինչպես են խաչակնքում։ Ասում ենք անուն Հոր, ով էր հայրը։ Աստված պապիկը, իսկ Աստված պապիկը որտեղ էր։ Երկնքում։ Իսկ մեր մարմնի ամենաբարձր գագաթը ճակատն է, չէ՞։ Դրա համար երբ որ ասում ենք անուն Հոր, տանում ենք դեպի ճակատ։ Հետո ասում ենք եւ որդու, որդին ով էր։ Հիսուս Քրիստոսը, չէ՞։ Իսկ մենք գիտենք, որ Աստված պապիկը Հիսուս Քրիստոսին ուղարկեց ներքև, չէ՞։ Եկավ մարդկանց մեջ։ Դրա համար երբ որ ասում ենք եւ որդու, ինչ ասում ենք դեպի ներքև։ Հետո տանում ենք ձախ թե աջ։ Աջ։ Ձախ, հետո տանում ենք ձախ եւ ասում ենք եւ հոգուն, գեներ, ձախ կողմում ի՞նչն է գտնվում։ Սիրտը, ապրեք, իսկ մենք գիտենք, հեսա սիրտը, իսկ մենք գիտենք, որ հոգին գտնվում է սրտի մոտ, եւ քանի որ ասում ենք եւ հոգու, տանում ենք դեպի ձախ, հետո տանում ենք դեպի աջ, չէ՞, ընկերներ։ Աջը մեզ մոտ համարվում է դրական կողմ։ Օրինակ, երբ որ պապաները նոր մեքենա են գնում, ինչ են ասում տատիկ-պապիկները, ղեկը միշտ աջ լինի, չէ՞։ Այսինքն աջը լավ կողմ են համարում, դրա համար հետո տանում ենք, երբ որ ասում ենք եւ սրբոր, տանում ենք դեպի աջ։ Վերջում ասում ենք ամեն, որպեսզի մեր աղոթքը առ Աստված կատարվի, հա։ Հիմա միասին խաչակնքվում ենք անուն Հոր եւ Որդու եւ Հոգու Սրբով ամեն։ Ապրեք, մամաներ ջան, ծնողներ ջան, կարող եք նկատած լինել, որ ռուսները հակառակն են, հա, նոմաչի սա, դա ոչ է դավանաբանական տարբերությունն է, չէ։ Այլ լեզվական տարբերություն։ Այո, Սվիտովա դուխա են ասում, մենք ասում ենք Հոգու Սրբով, իրանք ամեն դեպքում երեխեք, երբ որ ասում Հոգու տանում են դեպի ձախ։ Հասկացանք սա։ Այո, հետո ընկերներ, ձեզից մեկը ասացի, որ եկեղեցի մշտելիս առաջին բանը ինչ են անում, ասացի աղջիկները գլխափակ եւ ապրեք, դա էլ է շատ կարեւոր կանոն ընկերներ։ Երբ որ մտնում ենք եկեղեցի, աղջիկները պետք է գլխաշոր կրեն, հա, հիմա երբ որ մտնենք եկեղեցի, մեր մամաները գլխաշոր են կրելու։ Ինչի համար։ Տեսնում եք, չէ՞, մամաների սանրվածքները կարող է տեսնել, չէ՞։ Իսկ աղջիկների գեղեցիկ պատված անելը տղաներ ինչ է կարծում, մազերն են, չէ՞, մազերն են աղջիկների գեղեցիկ կազմում։ Հիմա ընկերներ, եկեղեցում կան հոգևորականներ, չէ՞, մենք գիտենք։ Հոգևորականները ովքեր են, եկեղեցում են երկար սև շորերով մարդիկ, չէ՞, տեսել եք։ Ընկերներ, հոգևորականները պատարակ են մատուցում եւ քանի որ այդպիսի գեղեցիկ մազերից չշեղվեն իրենք, դրա համար աղջիկները կրում են գլխաշոր, որպեսզի հոգևորականները իրենց գործով զբաղվեն, հա։ Ինչպես նաեւ մենք գիտենք, որ եկեղեցի մտնելիս բոլորս հավասար են, չէ՞, իրար։ Դրա համար բոլորս ծածկում ենք մեր մազերը, որպեսզի հավասարություն դիրի եկեղեցում։ Իսկ տղաները, ընկերներ, մտնում են ճակատը պարզ, այսինքն գլխարկը անում են եկեղեցի մտնելիս, հա, որպեսզի դեպի Աստված մտնելիս մենք մտնենք պարզ ճակատով, հասկացանք։ Ընկերներ, հիմա որ մտնենք եկեղեցի մոմ վառելու եք։ Այո, իսկ պարտադիր է մոմ վառելը։ Այո, ընկերներ, չէ, մոմ վառելը պարտադիր չի։ Բայց եթե ցանկանում եք մոմ վառել, ընկերներ, շատ կարևոր է որպեսզի վառեք եկեղեցուց գնված մոմը։ Ինչի համար։ Որովհետև այդ գումարը ծառայում է եկեղեցու կարիքները հոգալու համար, հա։ Ուզում ենք, չէ՞, մենք եկեղեցուն օգտակար լինենք։ Դրա համար եթե մոմ եք ցանկանում գնել, ոչ թե գնում եք եկեղեցու այդքան օգտակար լինելու։ Եվ մի բան էլ ասեմ, ընկերներ, ծնողներ ջան, ցանկանաք բարձաբանեմ, թե ինչից այսպես ասացի, հա, քրիստոնեությունը երբ որ նոր էր ստեղծվել, նոր էր ձևավորվել, սկզբնական շրջանում մնացած
կրոնների համար համարվում էր ավանդ, հա, ու ճնշվում էին քրիստոնյաները մնացած կրոնների դավանողների կողմից եւ քրիստոնյաները ստիպված էին լինում իրենց աղոթքները առաստված անել այնպիսի վայրերում, որտեղ նրանց չեն գտնի, հա, եւ ընդունում են հիմնականում գիշերային ժամերը, արդեն մութ ժամանակ, եւ այդ դեպքում լուսավորման միակ ձևը արդեն մոմերն էին, եւ այդտեղից մոմ վառելու սովորությունը եկել է, բայց որևէ դավանական քրիստոնեական էություն իր մեջ չունի, հա, եթե ցանկանում ենք վառել, դա մեր հավատքն է առաստված, ամենքս մեր ձևով ենք արտահայտում մեր հավատքը եւ կարելի է անել, բայց եկեղեցուց գնված մոմով։ Այո։ Ինչպես նաեւ ջրի մասին, հա, ասեցինք այստեղ սուրբ ջուր կա, դա էլ մեր հավատքի դրսևորման ձևն է, հա, եթե հավատում ենք, այստեղ կարևորը հավատքն է, ջուրը հա բուժիչ հատկություն ինչ որ չունի, այստեղ հավատքն է կարևոր, եթե ցանկանաք դուք էլ կարող եք ջրից վերցնել։ Ընկերներ գնանք, առաջանանք եկեղեցի։ Ընկերներ արագ ինձ եք մոտենում։ Ինչ մրգեր են պատկերված, ինչ մրգեր։ Նարինջ, չէ ընկերներ։ Հիմա ինձ կարող եք ասել Հայաստանին մեր հայկական բնորոշ մրգերը որոնք են։ Նուր, Ապրեք, բավական է։ Տեսեք, ասացիք խաղող, նուր, ծիրան։ Բայց այստեղ միայն տեսնում ենք խաղող եւ նուր ընկերներ։ Ծիրանը ինչի պատկերված չի ձեր կարծիքով։ Շատ լավ,